Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV Մեկ Talk Show-ին։ Կոկոլմական ունը ճակատագրական դարձավ Ժորա Ավետիսյանի համար։ 2014 թվականի հոկտեմբերի 3-ին Կալանավայրից ստացած հեռախոսազանգը փոխեց Ժորայի կյանքը։ Պարզաբանումներ տալու ու նաև ստանալու համար Ժորան դուրս եկավ տանից, իսկ ժամեր հետո ընտանիքի անդամները իմացան որդու մահվան մասին։ Երեխեն պատացել են գիլագետին, իրենք սկսել են քացիներով խփելը։ Սպանություն թե հանկարծակի վրա հասած մահ, խմբակային ծեծ թե մահ հիվանդության հետևանքով։ Ահա զանգ կիսաբաց լուսամուտներից ներս 2014 թվականի հոկտեմբերի 3-ին տիկին Սվետլանան տուն վերադառնալով սովորականի պես տանը այդ ժամին որդուն չհանդիպեց։ Ինչուի պատասխանը փնտրենք միասին Սվետլանա Մելքոնյանին տաղավար հրավիրելով։ Բարի երեկո, տիկին Սվետլանա, եւ այսպես հոկտեմբերի 3-ին դուք վերադառնում եք աշխատանքից։ Այո, տեսնում եմ, որ երեխան տանը չի։ Ժամը քանիսն էր։ 7:30։ Սովորաբար այդ ժամին տանն է լինում որդին։ Ինքը տանն է լինում, 6-ից 6:30 արդեն տանն է լինում աշխատանքից։ Ես էլ եկա, ճիշտ ասած, այդ ժամին մի քիչ շուտ եկա ես տանը, տեսա, որ երեխան տանը չի, անհանգիստ էի, փոքր տղաս էր տանը, կոմպյուտերի մոտ նստած, հարցրեցի, բա իղբարը տուրա, Ժորան ուրա, ասեց, դուրս եկավ, հիմա կգա, մամ, ասի կար, բայց ուր գնաց, ասեց, չէ, ասեց, մամ, ասեց, հեսա կգա, մի բան եղել, ասեց, ինչ է եղել, ասի, ոչ հիմա ուզում եմ տենամ, հետո ճիշտ ասած, ես էի, չգիտեմ ինչի ներքուստ, ներքին սիրտս ինձ գոշում էր, որ երեխեն անհանգիստ է, էլի, որ ուզեցա դուրս գա, դուրս եկա ես, բակ սկսեցի մանգալ երեխուն ու հարցրեցի ընկերներին, ոչ մեկ չէր տեսել, ասեց մի մոմենտ դուրս է եկել, ասեց տեսանք, որ շենքի բակում է, ու էլ չենք տեսել իրեն, հետո սկսեցի անընդհատ զանգել, իրա զանգերը չէր պատասխանում, սեպտեմբերի 28-ին թե 29-ին կոնկրետ օրը չեմ հիշում, այդ երկու օրվա մեջ եղել է զանգ Կոշի գաղութից, մեր հարևան 8-րդ հարկի 30 բնակարանի բնակիչն եղել, որ ասենք ինքը այդ խուսափելու համար, ծառայության համար ինքը դատվել է, ինքը տենց ասենք զանգում էր, առօրյա բանից հարցնում էր, թե իրա մաման ոնց է, քուրը ոնց է, ասենք թե իմ տղայից… Ձեր որդին և Լյուդվիկը շփում ունեցել են։ Հա, ասենք թե ամսվա մեջ մի անգամ, երկու անգամ զանգել է երեխոնը տենց։ Միայն խնդրանքների դեպքում… Հա, թե չէ ուրիշ ոչ մի բանի, իսկ այդ օրը, որ զանգել էր երեխեն, ասեց Ժոր, սպասի, քո հետ ուզում ա մեկը խոսա, ու երեխուն դիմել ա կոկոլ մականով, որը փոքր ժամանակ իմ մեծ տղաս, ինքը բան չէր կարում Ժոր ասեր, կոկա էր ասում, սենց երեխու խոսքով է, մենք սկսեցինք կոկոլ մականուն ասենք, թե ասել, բայց ոչ մշտական, որտեվ Ժորա ենք անընդհատ դիմել երեխուն, ու ճիշտ ասած, այտենց, բա ես եմ քո անունը կնքել, ինչ որ տենց զրույցներ ատարել։ Ձեր որդին վատ էր զգում կոկոլ մականունից։ Հա, դե չէր սիրում, որ իրան կոկոլ ասեին, ասենք, դուք ասում էիք։ Դե իրա մոտիկները ասում էին։ Ահա, թույլատրելի սահմանը միայն հարազատներն էին։ Կարող է եւ Լուտվիկն էլ ասենք, թե կոկոլ ասեր, ինքը չնեղվեր, բայց որ չէր ճանաչում տվյալ պահին, ինքը չներկայացավ, թե ով է, իրան դիմում ա կոկոլ, հետո ինքը հարց տվեց, ասեց, ապեր, դու ով ես, որ ինձի կոկոլ ես ասում, էլ մի հատ ներկայացի, տենամ ով ես, տենամ ծանոթ ենք մենք իրար, թե ոչ, ու տեղ ասենք, թե ճիշտ ասած, ես չեմ լսել ինքը ինչ ա պատասխանել երեխուն, ու տենց սկսեց երեխու հետ լեզվա վեջ բռնկվել երեխուն, ես ջղայնացա վրեն, ասեց հետո է, որ չես ճանաչում, ինչ ես պատասխանում, ուտես ջղայնությունիցս երեխեն ճիշտ ասած ձեռախոսը անջատեց, որ ինչ եմ խոսակցությունը չլսեն, ասեց մամ, ասեց կարող է եւ ծանոթ մարդ լինել, ասեց մոտիկից ճանաչենք, սիրուն բան չի, որ ես վիրավոր եմ, զանգահարողը չէ, չէր ներկայացել ոչ մի անգամ։ Ինչով եք կապում այս իրադարձությունները հոկտեմբերի 3-ի տանից բացակայելու հետ։
Հոկտեմբերի 3-ին նորից զանգում են Էլակոշ գաղութից, զանգում է, ասում է, որ երեխուն, թե քեզ կգան լավ տղեր կտեսնեն, ու դու պատասխան կտաս, թե գողական տղերքի կամ լավ տղերքի հետ ոնց կարաս քեզի պահես։ Դում հետ էս ընդ խոսում։ Զանգի նպատակը ո՞րն է եղել։ Որ իբր դու ինձի չես ճանաչում, ես եմ քո անունը կնքել, մականունդ, Կոկոլ անունը։ Ասողը ո՞վ է։ Հարութը։ Հարությունը ձեր որդուն ասել է, որ Կոկոլ մականունը ես եմ քեզ։ Ես եմ կնքել, հա, դու ինձի ո՞նց չես ճանաչում։ Այսինքն ըստ ձեր ասացի, ես հասկանում եմ, քրեակատարողական հիմնարկից զանգել են ձեր որդուն, որ ասեմ, որ իր անունը ո՞վ է կնքել։ Հա, Լուդվիկին ճիշտ ասած ես բացատրեմ։ Իսկ ներողություն հարցս հետևյալ կերպ ձևակերպեմ, հնարավոր է եղել է ինչ-որ խնդիր, որին դուք պարզապես տեղյակ չեք եղել, որովհետև ես չեմ ուզում այլ կերպ հնչի իմ ասածը, բայց ձեր ասածը մի քիչ այն չի ընկալվում, էլի ասենք մեր կողմից։ Անտեղյակությունը ավելի շատ է բացատրում։ Գուցե հաջորդ հարցը օգնի, մոտավորապես գուցե այսպիսի խնդրանքներ էին լինում, ինչ որ մի բանով աջակից լինել, ինչ որ մի բանով օգնել կալանավայրում գտնվող անձին։ Դե մեկ-մեկ սիգարետ է ուզել երեխուց, սիգարետ է ուղարկել, ասենք թե երեխեն իրան, ասենք տարածված տեսակետ կա կապված այդ զանգերի հետ կապված, երբ որ քրեակատարողական հիմնարկից զանգ է գալիս եւ ինչ որ բան են խնդրում, հա, ընկերներից եւ այլն, սովորաբար այստեղ երկու տարբերակ կամ շատ մոտ մարդ ունեն զանգ, կամ ով ունի խնդիրներ։ Ձեր երեխան ուներ հոգեբանական խնդիրներ կամ մտավոր խնդիրներ, ասենք ավելի թույլ էր բակում։ Ոչ, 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 չէ։ Լավ, հետագայում պարզվեց, ինչպիսի ծանոթներ են, որտեղից են նրանք իրար ծանոթ եղել եւ ինչու էր պնդում հեռախոսի ծայն կողմ, որ երեխան բացատրում է, հիշացնում է, որ ես ապրել եմ ձեր վերևի շենքում 14 հարգանի տակում, ինձ հիշեցիր, որ ես եմ, մենք 4 աղբերներ ենք եղել, բա իմ տղան ասում է, հա, հետո ինչ որ հիշեցի, ես քո հետ ընդհանրապես կապ չունեմ։ Շատ էլ որ երեխա ժամանակ, ասենք թե միար ժամանակ շփվել ենք, չի նշանակում, որ դու ինձի պետքա Կոկոլ մականունով դիմես։ Այդքան խոսակցությունն եմ ես լսել։ Ում հետ է հանդիպում Ժորան 2014 թվականի հոկտեմբերի 3-ին եւ ինչ է տեղի ունենում այդ հանդիպման ժամանակ, փոքրիկ դադարից հետո մեր եթերում բոլոր մանրամասներով։ 2014 թվականի հոկտեմբերի 3-ը ճակատագրական եղավ Ժորա Ավետիսյանի համար, սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք Կաղավա։ Եվ այսպես, ինչ դեպքեր են հաջորդում հոկտեմբերի 3-ին, ինչպես եք պարզում, ուր է Ժորան որդին և ինչ է պատահել։ Մենք մանգալուց հետո հոկտեմբերի 3-ին, ես որ երեկոյան արդեն եկա աշխատանքից, ես աղջիկս եւ փոքր տղաս, իսկ մեզ տղաս աշխատանքի մեջ էր ինքը, չգիտեր այդքան բանը։ Հոկտեմբերի 3-ին, որ ման էին գալիս, չգտանք երեխուն ու ճիշտ ասած զանգեց Սլավիկը, այդ րոպեին մեր մոտ էր գալիս շենքի բակ, ինքը այգուց, մեր հարևանի տղան։ Հարցրեցինք, ասի Սլավիկ, ասի դու կարող ա Ժորային տեսել եք, ասեց ոչ, հետո ինքը ճիշտ ասած մի կես ժամ, մի ժամ հետո նոր սկսեց պատմել աղջկաս ու տղայիս, որ ինքը որ երեխուն չի տեսել, հետո ասելա, որ տեսել եմ ծեց կրտուկ եղել, խոսակցություն իրան եկե տարել եմ բան ու տենց պատմելա։ Ու հետո անցա մի ժամ, մենք ման էին գալիս, տաքսիով երեխեքը նստան, իրա հետ գնացին, թե Էշմիածին են տարել, երեխուն Էշմիածին գնալու ճանապարհին, ասում են, նորից էլ Բերթի զանգում ա Սլավիկին, Լուդվիկը, իրա եղբորը Սլավիկին, ու ասում ա, որ Էշմիածին չեն տարել, տարել են երրորդ մանկական հիվանդանոցի մոտ, ընդեղ ա, երեխեքը գնում են ընդեղ երրորդ մանկական հիվանդանոցի մոտ, հարցնում են, որ ոչ մեկ չի տեսել, ընդեղ մենակ տաքսու աշխատող, սերվիզի աշխատող հեռախոսավարուին հարցնում են, ասում են, ստեղ կարող է ջահել տղա տեսած լինեք, էլի բերել եմ։ Սկզբից ճիշտ ասած ասելա, որ յանում Ժորան զանգելա իրան, ասելա, որ գնում եմ հորաքրոջս տուն, հորաքրոջ տնից գալու եմ տուն,
Հետո անցել է մի կես ժամ, նոր ասել է, որ չէ, տենց չի եղել։ Արդյոք եղել է Տիկին Գոհար Ավետիսյանի հետ շփում եղբոր որդու կողմից, թե ոչ, եկեք միասին պարզենք հենց հիմա նրան տաղավար հրավիրելով։ Բարի երեկո։ Բարևս։ Ձեզանից զանգահարում են, ենթադրում եմ տեղեկանալու համար, թե գիտեք արդյոք Ժորայի գտնվելու վայրը, թե ոչ։ Այո, եղբորս աղջիկն է զանգում, այրամը, ասմա հոր քուր, ասմա պետքա Ժորան գար ձեր տուն, եկիլա թե ոչ, ասի չէ, Մարիամ ջան, չի եկել, ինչի պետքա գա, ասեց հա, ասի բա ով ասե, որ պետքա գա, ասեց Սլավիկն է ինչ որ, ասե, որ գնում հոր քուրի տուն, անգամ ասմա զանգել եմ, ասել այդ հասել եմ արդեն Երևանյան լիճ, այդպես, ասում չէ, Մարիամ ջան, չի եկել, ուտեն, հաճախեր լինում ձեր տանը։ Անգամ մեկ օր առաջ իր տանից է ինքը գնացել աշխատանքի, ես Ժորան ինձ հետ շատ կապված է եղել։ Այդպես ու միշտ կապի մեջ եմ եղել Մարիամ հետ, Մարիամ ինչ եղավ, երեխին գտայք, ուր է Ժորան, ու տենց տեղեկություն չի եղել, մինչև որ ժամը տենց մեկին երկուսի կողմերը, Մարիամը լացելով զանգում է ինձ, բա հոր քուր, Ժորային ասում է շտապոկություն տարել է դիահերձարան։ Այդպես ես նոր գնդում եմ իրաստուն, նոր իմանում եմ, որ… Որ ժամին իմացաք և ով հաղորդեց դեզ ինվորմացյան, թե ինչ է տեղի ունեցել։ Մեզ ճիշտ ասած, որ իմացանք արդեն հիվանդանոցի մոտենար է, տարել երեխուն, տաքսու հետ աշխատող կին ասեց, որ սկորին եկել է, տարել է երեխուն, բայց չգիտեմ ինքը ինչ վիճակի մեջ էր։ Իսկ ինչ է տեղի ունեցել հիվանդանոցի դիմաց։ Հիվանդանոց… Եթե դա իհարկե հիվանդանոցի դիմացը տեղի ունեցել։ Դիմացը չեղել, պալիկնիլիկայի հենց աստիճանիրի վրա երեխուն գցած ու թողե գնացել են իրանք։ Ինչպես է Ժորան հայտնվել պոլիկլինիկայի աստիճանների։ Իրենք մեքենայով, երեք եղբայրներով, իրենց մեքենայով երեխուն… Ովքեր։ Դավիթը, Հովանեսը, մեկ էլ մյուս եղբայրը, անունը չեմ հիշում, իրենք մեքենայով տարեք երեխուն գյուղերով բան տարել են, ինչ-որ երեխուն գցել են մանկական հիվանդանոցի, հենց կողքի պալիկնիլիկայի բակում, աստիճանների վրա։ Ատեղ այդ տաքսու սերվիզի աշխատողը, որ տեսնում է երեխեն անշարժ վիճակում, նոր ուտեղից զանգում ա շտապօգնություն, ասում ա, որ ստեղ մարդ կա վատացած, իրան գալիս են տեղ, տեսնում են, որ երեխեն արդեն մահացած ա։ Պահակակետ չուներ։ Չէ, պահակակեղ չենք տեսել։ Իսկ որտեղից այդ ինֆորմացիան, որը դուք պատմեք, այսինքն ով է եղել ականատեսը, որ գյուղերով են տարել, հետո բերել են այդտեղ, նետել են ու կոնկրետ հենց այդ երեք անձն է եղել։ Իրենց ասելով իբր Կարմիր լույս է եղել, էդի Հովանեսն է պատմում, Կարմիր լույսի տակ չանցնելու համար ուզում ենք շուտ հիվանդանոց տանենք, Մալացիա չկարողացանք հասցնել, Կարմիր լույսի տակ, որ չկանգնելու, գյուղերով տարել ենք երրորդ մանկական։ Այդ գյուղերով տանելուց հետո մենք ճիշտ ասած չգիտենք ինչ ձև է եղել։ Կներեք, իսկ այդ երեք եղբայրները, ովքեր են իրանք, ով են։ Կոշի գաղութում գտնվող Հարությունի եղբայրները։ Նարկամանները։ Իրա հալալ եղբայրները։ Այո, իրա հալալ եղբայրները։ Իրանք ձեր գյուղը ձեր մոտից են, թե ուրիշ տեղից են, որտեղից են։ Մեր մոտ ապրել են, շատ փոքր հասակում։ Հետո հիմա թողել գնացել են ուրիշ տեղ։ Ուրիշ գյուղ, հա, գյուղում են։ Գյուղ ուրիշ գյուղ են գնացել։ Հա, սովորական մարդիկ են, ասենք գյուղում ապրող, հա, աշխատող տենց։ Չգիտեմ, իրանք աշխատում են, չեն աշխատում, տենց ես իրանցից ոչ մի տեղեկություն չեմ ունեցել, հետո ենք իմացել, որ ոչ մեկ չի աշխատում իրանք։ Հա, ինչ որ նարկո բիզնեսով է զբաղվել, ինչը տենց թղթաբանության մեջ, որ մենք կարտացել ենք։ Այսինքն իրանք նույնպես իրանց աղբորպես հանցագործ տար են, հա, տենց այո, այո, իրա… Լավ, պարզը։ Գործում առկա հանգամանքներից հնարավոր է պարզել, որ Սլավիկ անունն է շոշափվում։ Սլավիկը Լուտվիկի փոքր եղբայրն է։ Այո, ում հետ հիշեցնենք, որ հեռախոսազրույց ունենալու ժամանակ վերցնում է քրեակատարողական հիմնարկում երկրորդ անձը և ստեղծվում է Հովանեսի հետ
այդ լեզվակռիվ է ճակերտների մեջ ասած։ Մենք Սլավիկի հետ փորձեցինք հեռախոսազանգ ունենալ, նրան տաղավար հրավիրել, բայց զանգից այն կողմ մենք հնարավորություն չունեցանք առաջանցնելու, այնպես որ ձեզ ներկայացնում ենք Սլավիկի հետ մեր ունեցած զրույցի ձայնագրությունը։ Եվ իրականում ինչպես է ստացվում, որ երկուսով են եղել, Սլավիկը ականատեսի կարգավիճակում է եղել եւ առավել եւս երևի վառը օգտագործեց նա զրույցի ժամանակ ու նույնիսկ ես չեմ հասկանում կռիվ է եղել ու ոնց է առանց Սլավիկի ձեր որդին հայտնվել ինչ որ պոլիկլինիկայի աստիճանների վրա։ Ոչ, իրան զանգելուց հետո, որ երեխեն նստած տանը հաց ուտելուց է լինում, զանգում են թե դուրս արի, մենք գալիս ենք։ Ինքը այդ ժամանակ դուրս է գալիս, ասում է բարձրանում է այդ լուտիկը, լուտվիկենստանը, Սլավիկին ասում է՝ «Արի գնանք, աղբերդ տես, գլխիս ինչեր է սարկում, էլի, թե իմ հեռախոսի համար իրանով էր ասել, որ տար էս կողմ են կողմ»։ Ու Սլավիկի հետ իշնում են։ Այդտենց ճանապարհին պատմում է, որ Լութոն զանգել է իրան, սենց հետո այդ հարությունն է վերցրել, խոսացել իրան, ու տենց Սլավիկին վեկալում գնում են։ Մեքենայում կանգնած են լինում, Բաքու երեխուն ասում է, երեխեն ասում է՝ «Դուրս եկեք, սա խոսենք», ասում է՝ «Բաստեղ չի բան չի էլ, իրանց լեզվով ասեմ էլի, ասենք թե յանում սեղ չի դզում մեզի բան, նստի մեքենան խոսանք մեքենայի մեջ»։ Հետո երեխեն ասում է՝ «Բայց ի՞նչ կա տել էլի», ասում է՝ «Խոսանք սեղ դզե, դուրս եկեք»։ Ու երեխենը տեղը չգիտեմ էլ ինչ են խոսում ու տեղ ասում է՝ «Լավ, նստենք մեքենան»։ Նստում են մեքենան, բա Սլավիկը տեղ ասում են երեխուն՝ «Գնանք մի ուրիշ տեղ»։ Սլավիկը ասում է՝ «Դե չի ախպեր», ասում է՝ «Ստեղից լավ տեղ չկա, արի բարձրանանք, փռի մոտը խոսանք»։ Մեր դիմացի շենքի դիմացու… Ո՞վ է դա ձեզ ասում այս ինֆորմացիան։ Սլավիկն է պատմել մեզ արդեն։ Սլավիկը ասում է՝ «Ես ասեցի իրանց, առաջարկեցի փռի մոտը, որտեվ ժորան էլ չէր ուզում»։ Ու բան ասում է՝ «Մեկ էլ ասես բա չի ախպեր», ասում է՝ «Գնանք բասեյնի մոտը, բան ոտեղը զրուցենք, հետ կգանք մեքենայով»։ Ու բարձրանում են բասեյնի մոտը, բայց այնտեղ արդեն իրան օպել մեքենայով, իրան կազմակերպած են լինում նախորոք։ Օպել մեքենայով երկրորդ մեքենան։ Մի քանի, մի 4 տղաներով։ Եվ ձեր տեղեկությամբ ընդհանուր առմամբ քանի հոգի է եղել այդ կռվի ժամանակ։ 7 հոգի են եղել։ 7 հոգին ընդդեմ Ժորայի Սլավիկի նկատի ունեք, թե ձեր որդու է։ Մենակ Ժորայի դեմ, որովհետև Լուտվիկը ճանապարհին զանգել, ասել է՝ «Հանկարծ աղբորս ձեր չտակ, իմ աղբոր հետ գործ ունեք, Սլավիկը իմ աղբերն է»։ Էդի Լուտվիկն է ասել իրենց։ Բայց ես իրականում ես կազմակերպված ձեր կողմից նկարագրվող հանցագործության մեջ դեռևս մտորում եմ փնտրտում պատճառը։ Պահա։ Դե հենց հետա ես էլ եմ ուզում իմանամ պատճառը։ Եվ առավելևս այստեղ ավելի զարմանալի է, զանգում էի, ասում էի՝ «Եղբորս ձեր չտաս», բայց ընկերոջս ձեր կտաս։ Մարիամ ջան, ես ներողություն եմ խնդրում, այդ պատճառը ցավոք սրտի է երևույթը, որ տեկինը նկարագրում է, մենք ունենք այդ ախտավոր երևույթը, որ գիտեմ, ինչ որ sense գողականի իմիտացիաներ է գնում մեր մոտ։ Մի հատ փուճուր բանի համար կարող է 10-20 հոգով հավաքվեն,
Մարդուն նույնիսկ սպանեն, կարող է ես չեմ ասում դեռ պարզ չի, կարող իրանք միտք չեն ունեցել սպանելու, ասենք այդ տղեն խնդիրներ ունեցել առողջական, ես չգիտեմ դա ասենք ոնց կլինի, բայց այդ պատճառը, ասածը պատճառը ստեղ էական չի։ Կապ չունի պատճառը, շատ փոքր բանից կարող ես բանել։ Ես քեզ կնքել եմ կոկոլ անունով, ավելի քրյականացված է երևույթը դառնում, ոչ թե դուրս արի ու ինքը դառնում է, այն որ ասում են ռազբորկա։ Բան չունեմ ասելու, բայց ամենը դեպս պատճառը նորից եմ գրկնում, ըստեղ չկա այդ պատճառը, որ մարդուն սպանեն, այդ պատճառը ես չեմ տեսնում։ Նույնիսկ որ հավաքվեն տանեն ծեծեն, էլի չեմ տեսնում։ Ուրեմն եկեք ժորայի կապը այդ աշխարհի հետ։ Ոչ մի քիչ։ Ժորայի կապը ամեն դեպքում կարար են այդ աշխարհի հետ։ Եթե նույնիսկ ինքը զանգում էր այդ հարևանի տղու հետ խոսում էր, ուրեմն հիմիկվա, չգիտեմ, ընդհանրապես քրեականները այն տիպի մարդիկ են, որ իրենք կարող են մի բարևից ինձ քեզ քաշեն գցեն իր սարդոնյա օստայնի մեջ, որ դու ձեռը տունը ծախես, իրան փողը տաս այդ հան։ Շատ ներերություն, իշարունակություն այս թեմային, համ ուզում եմ մի թեթև առարկեմ եւ մի պայել հնարավորությունս օգտագործեմ, դիմեմ այս տաղավարից ես շատ եմ դիմել, թե պատգամավորներին, թե տեղական ինքնակառավարման, այս անգամ ուզում եմ ավանդույթը խախտեմ որոշ իմաստով եւ դիմեմ դատապարտյալներին եւ կալանավորներին։ Ուրեմն կոչ բոլոր ազատազրկման մեջ գտնվող անձանց ուշադիր լինեն իրենց հեռախոսա զրույցների մեջ, հետաձգեն իրենց հարաբերություններ պարզելը դրսում գտնվող անձանց հետ, հետո եթե պետք է անգամ անցնեն այսպես կոչված այդ պրագոնները, թող հեղինակություն կոչ եմ անում որպես փաստաբան, որպես անձ, որը որ ազատազրկման մեջ գտնվող մարդկանց հոգսը քաշողն է եւ ցանկություն ունի օգնած լինի բոլորին, ուշադիր լինեն այս զրույցների մեջ եւ եթե պետք են անգամ հատուկ զգուշացումներ լինեն, ինչպես որ գիտենք ձևերը ընդունված, թող մարդիկ ուշադիր լինեն իրենց խոսակցությունների, իրենց զրույցների հետ կապված։ Հիմա բուն թեմային, իրականում հասկանալի չի թե ոնց եղավ որ մարդ մահացավ եւ այդ մահը քրեական գործի շրջանակներում որակվեց ընդամենը ծեց հոտվացի շրջանակներում։ Պարոն Մկրտչյան, ինձ թվում է մենք հարկավոր է լսել նաև այդ հատվածը, ինչի համար եւ բողոքն է այսօր այս ընտանիքի։ Մահը դատաբժշկական փորձակնության արդյունքում ինչից է վրա հասել։ Տիկին Սվետլանա։ Գանգ ուղեղային այդ պորտկում ա եղել երական։ Ամբողջությամբ ուսումնասիրեցի դատաբժշկի եզրակացությունը։ Ես ձեզ օգնեմ, Տիկին Սվետլանա։ Այստեղ ուրեմն բնածին արատ է ունեցել Ժորան։ Հիմա բացատրեմ։ Այստեղ վերլուծված է։ Մասնագիտական լեզով բացատրեմ, դուք ձեր կարծիքը ասեք։ Բնածին արատ անոթի պարկաձև լայնացում, որը հայտնի է անևրիզիա տերմինով։ Ուրեմն, որը որ փաստորեն ցանկացած հարվածից, արտակի ներգործությունից կարող է պատրվել, այսինքն մարդը ապրում է անոթային խնդիր ունի, եւ դա մենք չգիտենք, ինքը դա իրեն չի խանգարել։ Հազարից մեկ մի գլխացավ կամ թուլություն եւ այլն, որը որ մեզ համար անծանոթ է լինում, բայց այս խնդիրը, որ եղել է անոթային, Ժորան ունեցել է, այդպես է մեկնաբանվում պատճառը։ Ժորայի հորը, որդու մահվան մասին լուրը հայտնում են օթանավականում, նա այդ ժամանակ գտնվում էր Ռուսաստանի Դաշնությունում, թե նրան ինչ կերպ են համոզել եւ Հայաստան վերադարձրել, եկեք պարզենք միասին Հայկ Ավետիսյանին այստեղ հրավիրելով։ Բարև ձեզ, պարոն Հայկ, համեցեք, ինչպես ձեզ լուրը հայտնեցին։ Լուրը արդեն ես միջև օթանավական չէի իմանում, պատճառ Ռուսաստանում այնտեղ ինձ ասացին, որ հորոխորը տղան է վատացել, ավարիա տվել, շուտ արի։ Միանգամից տոմսերը վեգալը վեգա, եկա այրոպորտում, տեսա, որ բոլոր հորոխորը տղեկան դեղ են, բոլորս հորոխորը տղեկան դեղ են, այդ ժամանակ իմացա։ Ով էր ձեզ լուրը հայտնողը։ Լուրը հայտնողը մեծ հորոխորս տղան էր, ասեց ձեր դեպքը երեխու հետ է եղել, հորոխորս տղու հետ արատ հետ ոչ մի դեպք չի եղել, տղայի հետ է դեպք է եղել, տարել ենք էլեկտրաշոկ ենք խփել, չեն կարացել, առնենք հանկարծակի մահացել է, սիրտը վատացել է, մահացել է։ Առաջին լուրը ես այրոպորտում այդ ձեր մացել։ Հետագայում դուք ինչ-ինչ խոսակցություններից ու հետաքրքիր է, թե ինչ խոսակցություններից պարզվեք, թե պոլիկլինիկայի աստիճաններից, ինչպես է որդին տեղափոխվում բուժկենտրոն։
տաքսու աշխատող կինը զանգում է, գալիս են երեխուն, այնտեղ օգնություն են ցույց տալիս, էլեկտրաշոկ են տալիս, ինչ երեխեն արդեն մահացած է լինում, տենց իրանք տեղափոխում են, հետո մահացել արդեն երեխեն, բան արդեն երեխուն որ տարել են, մենք Սլավիկը որ ման են գալիս ժամը 10-ի կոմերը, գնում են իրանից հարցնում են, թե տարել են հիվանդանոց, բայց չգիտենք ինքը ողջ է, թե ինչ-որ իրա հետ ինչ-որ մի բան եղել, ես տեղյակ չեմ, մենք զանգում ենք բոլոր հիվանդանոցներից հարցնում ենք, ասենք սենց երեխա բերել են, բան ոստիկանության դիմել ենք, ոստիկանությունում ոչ մեկ ոչ մի բան չի ասել մեզ, չեն ասել ոչ մի բան, հիվանդանոցներում չկա ժորան, ոստիկանություններում չկա, ոչ մեկ տեղյակ չի, ընդդեղից արդեն ժամի 12-ի կոմերը փոքր տղա զանգում է, սկոր շտաբոկությունն է ընդդեղ, շտաբոկությունում զանգում է, երեխուն չգիտեմ ինչ են ասում, երեխին ասում է որ ես իր փոքր եղբայրն եմ, ընդդեղ ասում եմ որ ասի ջան քո տված տվյալներով տենց երեխայի ուղակել են կենտրոնական մորգ, ընդդեղ գնացեք հարցրեք, երեխին հեռախոսը շպրտում է ձեռքից ու բախնում է տանից, մենք էլ իր հետևից քույրն ու ես իր հետևից վազում ենք, երեխին չոկում է գետնին ու սկսում է խփել հարվածել իր գլխին, թե տես չի լինի իմ աղբերը չի, ու հետո ես եմ զանգում նորից շտապօգնություն, ասում եմ ազի ջան դուք իրան ինչ ասեցիք, ասում է դուք իրա ինչն եք խափեցի, ասեցի որ ես իրանց հարևանուհին եմ, ուզում եմ իմանամ ինչ եք ասել ես երեխուն, ինքն ասեց որ ձեր տվյալն իրանց տված տվյալներով այդ երեխային տարել ենք արդեն մորգ, ինչ-ինչ հարվածի պատճառով երեխեն մահացել է, ուստեղ արդեն ես չգիտեմ, մենք ոչ մի բան չենք կարել, ես ճիշտ ասած գնացել եմ ինձ ձև եմ հասել մորգում, ընդեղ ինձ խափեցին, ընդեղ պահակը ինձ խափեց որ ես շատ վատ էի վիճակս, ասեց որ ազի ջան, ասեց մի անհանգստացի, այդ երեխեն չի, խափել են տարիքով մեծ մարդու եմ բերել, տիկին Սվետլանա, իրականում շատ դժվար պատմության միջով եք անցնում, բայց որքան ժամանակ է հիմա անցել դեպքից, արդեն 2 տարի է, ահա, եւ բնականաբար ամեն անգամ հիշելիս պատմելիս դուք նույն էմոցիաներն եք ունենում, սայն վիշտն է, որը որ շատ դժվար է հաղթահարել, բայց եկեք ավելի հանդարտ ներկայացնենք, հա, որովհետև հիմա էլ պահակը խափեց, ես ոչ մի կերպ փաստերը շարում ենք իրար, չէ, ասենք ոչ թե իրան են խափել, այլ ասենք ուշագնացել, բան չի ուզեցել ինձ, Մարիամ, իրականում որքանով է հնարավոր սրա մասին հանգիստ խոսել, եթե եղբոր մասին լուրը լսելուց հետո քույրը փորձում է ինքնասպան լինել, այս ամենի մասին մանրամասն փոքրիկ դադարից հետո։ Մականունը մահվան պատճառ, Ժորա Կոկոլ, եթե դուք մեզ եք միացել նոր, ապա ծանոթացեք այսօրվա թեմային, սա Կիսաբաց լուսամուտներն է։ Կոկոլ մականունը ճակատագրական դարձավ Ժորա Ավետիսյանի համար, 2014 թվականի հոկտեմբերի 3-ին Կալանավայրից ստացած հեռախոսազանգը փոխեց Ժորայի կյանքը, պարզաբանումներ տալու ու նաև ստանալու համար Ժորան դուրս եկավ տանից, իսկ ժամեր հետո ընտանիքի անդամները իմացան որդու մահվան մասին, երեխեն վատացել են գիլագետին, իրենք սկսել են քացիներով խփելը, սպանություն թե հանկարծակի վրա հասած մահ, խմբակային ծեծ թե մահ հիվանդության հետևանքով, ահա զանգ Կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնում ենք աղավար։ Նախնական զրույցում պնդում էիք, որ ձեր դուստրը Մարիամը, ով այս պահին գտնվում է Վրաստանում և այսօր ձեր կողքին չէ, փորձում է ինքնասպանության դիմել, դեղի երեխեն ուզում էր ճիշտ ասած էսենցիա խմել, որ տեսավ աղբերը չկա, մեր ինչի սա պետք է եղել, երբ ա դա եղել, հենց որ նոր պետքա դիակը բերեի երեխայի, միայն էսենցիա խմելու փորձն է եղել, մեկ էլ թևը ուզեցել էր երակները կտրել, ով է հետ կանգնեցրել այդ մտքից, դենդեղ արդեն ես այդ պահին ինսուլտ եմ դարել, ես ոչ մի բան չեմ հիշում, ընդեղ տանը եղել են իմ քույրս, մեր բարեկամներն են եղել, ես ուրացած եմ եղել,
Լավ, վիշտը էսենցիան խմել է ի վերջո, թե չի հասել։ Չեն թողի, չեն հասել։ Այսինքն ինքը փորձել է ընդհանուրի մեջ է տեսնի։ Հա, ինքը մաներ գալի, որ իրան մի հատ վնաս տար։ Ես ընդեղ արդեն ես եմ։ Տիկին, ուզում եմ հասկանամ, բոլոր հարևանները հավաքված, ինքը ընդհանուրի մեջ է փորձել տեսնի։ Չէ, ընդհանուրի մեջ չէ, ինքը մտել էր առանձին բաղնիկում, հետևից արդեն զգացել եմ, որ ինքը ինչ որ մի բան ա ուզում անի։ Դե վստի ժամանակ այն էլ մեծ կորուստի ընտանիքի երիտասարդի նման դեպքեր հաճախ են պատահում, բայց վերականգնվել է այսօր Մարիամը։ Այո, բայց ինքը հիմա մի քիչ ստրեսային հոգեկան ճնշում ունի։ Փնտրտուկների մեջ ա դեռևս երբ։ Եթե մենք խոսենք իրավիճակից ու ձեր այս վիշտը, որից 2 տարի է գրեթե անցել, դուք որոշել եք հանրային դարձնել, ինչ պատճառով։ Որ ես խաված չզգամ, իմ երեխային սպանել են, քնիչը սխալ քնությունա կատարել, որ բացարձակ իմ ասասներս անտեսելա, երեխու վրից գողացել են ցեփը, հեռախոսը, որ էդի մենք ներկայացրել ենք ինքը անտեսելա։ Այսօր դա է կարևորը եւ դա է գլխավոր առարկան բողոքի։ Որն է։ Ոչ, դատապաշտությունը կարևորը արդարությունը։ Որն է արդարության ձեր պատկերացումը։ Արդարությունն այն է, որ 6 հոգով եկել են երեխային ծեծել են։ Վական ցուցմունքը տալիս է, որ խփել են այդ խփելու պայն ինքը ընկել է ուշա գնացա եղել ու դրանից հետո մահացել է։ Ես չեմ հասկանում դատապաշտի հետ որոշումը ինչ է։ Գրել է ուշա գնաց լինելուց հետո էլ են խփել։ Այո։ Չէ, ուշագնացնելուց հետո չեն խփել, ուշագնացնելուց հետո տեղափոխել են հիվանդանոց։ Հա, տեսել են ընկա, վերցրել տարել են հիվանդանոց։ Է, դուք երևի թե ես ի շարունակություն պարոն Մուրադյանի հարցին, խնդրում եմ պատասխանեք հետևյալ կերպ, էլի դուք ինչ եք ուզում, որ այն դատապարտվեն մի քանիսը մեկի փոխարեն, դատապարտվեն սպանություն կատարելու համար։ Բավարարվի ձեր հոգի։ Դատապարտ ու հիմա դատապարտվում է միայն մեկը։ Են էլ 2 ամսով։ Դատապարտեն բոլորը։ Այսինքն ներողություն, ես ճիշտ եմ հասկանում, որ դուք չեք գա կիսաբաց լուսամուտների տաղավար, եթե այս գործի շրջանակներում մեղադրյալները լինեին 104 հոդվածով կամ 112 հոդվածով, ասենք, բարձր ազատազրկման ժամկետներով դատապարտված անձիկ լինեին, ձեր քաղաքացիական հայցը բավարարված լիներ եւ դուք ինչ որտեղ կմխտարվեք եւ չեք դիմի, չեք շարունակի։ Ճիշտ եմ ես հասկանում, թե չէ։ Այսինքն բուն ձեր գալու իմաստը այն է, որ անարդար դատակնությունա տեղի ունեցել, նախակնություն, հետո դատակնություն, հոդվածները որակվել են ոչ այն դեպքերի եւ հանգամանքների համապատասխան, որը որ ձեզ է թվում, չէ՞, ասենք, չասենք ճիշտ կամ սխալ, եւ ամենավերջում ասենք, որ դուք ունեք չբավարարված քաղ հայցի պահանջ, ընդ որում, չէ՞, ասենք, դուք ունեք իրավական հարթության մեջ այսօր ժամկետ, որի շրջանակներում, որի ընթացքում կարող եք բողոքարկել այդ դատական ակտը, որը որ ստացել եք, եւ բոլոր ձեր դժգոհությունները, անհամաձայնությունը արտահայտեք վերաքննիչ բողոքում։ Այսինքն շատ լավ է կարել, որ այսօր եք եկել եւ հայտնվել այս տաղավարում, բայց լավ է, որ ունեք ժամանակ, ես ձեզ խորհուրդ եմ տալիս, որքան հնարավոր է շատ դիմել փաստաբանի, որը որ կձևակերպի ձեր վերաքննիչ բողոքը եւ կներկայացնի ժամկետների մեջ վերաքննիչ դատարան։ Այլ ճանապարհ տվյալ պարագայում ես չեմ տեսնում։ Պարոն Մկրտչյան, թե ձեր եւ թե բնականաբար ներկաներից յուրաքանչյուրի հասարակական դիրքորոշումը, մասնագիտական կարծիքը եւ վերլուծությունը մենք լսենք փոքրիկ դաթարից հետո մեր տաղավարում։ Իրականում ինչ 2 ամսի մասին է խոսքը։ Դա ինչ հոդվածով է որպես պատիժ։ Ահա զանգ կիսաբաց լուսամուտների եթերում մենք վերադառնում ենք։ Պարոն Գալիկյան, իրականում 2 ամիս ժամկետ որպես պատիժ նշվեց, ինչի մասն է խոսքը, ինչ հոդվածով է։ Ուրեմն ես ասեմ, հոդվածը որակվել է ծեցի հատկանիշներով, եւ այդ հոդվածի շրջանակներում բավականին խիստ պատիժ են տվել։
Որտեվ կոնկրետ այդ հոդվածով, նաև եթե գործարար շրջանառության սովորույթները հաշվի առնենք, դու կանքով ավարտում ես, դու անընդհատ փորձում ես նշել դատավարական կեղծիքների եւ դատավարական սխալների մասին։ Գործը մտել է դատարան 118 հոդվացի հատկանիշներով եւ մեղադրել դատավորին կամ դատարանին, որ սխալ գործա քննել, դա ճիշտ չի։ Այսինքն ես նախքան տաղավարմտների ես մի փոքր զրուցնացա նաև պարոնի հետ, ասենք, ու ասեցի, որ սխալները ձեզնից է։ Այսօր վարույթն իրականացնող մարմինը, քննիչը, գործը հարուցել է հիմնվելով դատաբժշկի եզրակացության վրա, մասնավորապես դիակի դատաբժշկական փորձակնության եզրակացության հիման վրա, որը հստակ տվել է, որ մահը ծեծի արդյունքում չի առաջացել, արյունազեղման եւ պատրվածքի, որը տեղի ունեցել ինքնաբուխ, այսինքն այդ ամբողջի շրջանակներում որակեր գործը սպանություն, բնականաբար դա ճիշտ չէր լինի։ Այլ հարց է, նույն դատաբժիշկը ծեծը չի նպաստել, պարոն Գալիկյան, ծեծը չի նպաստել այդ ինքնաբուխին։ Ես հենց այդ էի ուզում ասեմ, նույն փորձագետի եզրակացության մեջ հստակ նշված է, որ չի բացառվում, որ պատրվածքը տեղի է ունեցել արտակին ներգործության արդյունքում, այսինքն ժողովրդական լեզվով ասած լխոզված եզրակացություն ա եղել, բայց հոդված ա եղել վերաբերակված։ Ձեր խնդիրը պետք է լիներ, եթե համաձայն չէիք եզրակացության հետ, կրկնակի փորձակնություն միջնորդեիք եւ նշանակեր կրկնակ։ Դուք ունեցել եք գրավոր միջնորդություն արել, պաշտպան ունեցել եք ձեր շահերը ներկայացնող դատավարությունը։ Ուրեմն ես խնդրում եմ դատավարությունը գործի նախաքննության փուլը տարանջատենք հարևաններով սուրճի շուրջ նստած զրույցներից։ Ցանկացած միջնորդություն պետք է ներկայացվի գրավոր, պատճառաբանված եւ հիմնավոր։ Դուք ասել եք, այսինքն ասելով չի լինում։ Ընդունում եմ նաեւ, ձեզ փաստաբան չեք ունեցել, միգուցե օրենքները չեք հասկացել, գիտակցել, որը որից հետո պետք է անեք։ Համենայն դեպս, այն հոդվացի շրջանակներում, ինչը որ մեղադրանք առաջադրվել է անձին, դատավճիռը կայացվել է, դատավճիռը բավականին էլի եմ կրկնում, խիստ դատավճիռը 118 հոդվացը հաշվի վառնելով։ Այլ բանա դատաբժշկի եզրակացությունը վիճարկվել կամ կրկնակի փորձակնություն մաքսիմալ պատիժան նշանակվել 100%-ով 2-ից ավել չի նշանակվում։ Մենք կարիք է հենց դրա վրա զարմացանք, որ ես ոնց է 118 ու ամենախիստ պատիժան տված։ Մի հարց էլ եմ ուզում, պարոն Մկրչյան ժողովրդի, նաև դուք ունեցել եք քաղաքից 2.730.000 դրամ, որը դատանը մերժել է պատճառաբանելով, որ մահվան հետ կապ չունի, այսինքն սույն գործի մեղադրանքի ծավալից դուրս է քաղացել, այդ հիմքով մերժել է եւ ասել են, որ որքան գիտեմ, ասել են մենք մաս-մաս կվճարենք։ Հիմա դուք ունեք բողոքարկման ժամկետ, եթե այդ գումարը ամբողջական ձեզ վճարեն, դուք բողոքարկում մեկ մյուսը կդադարեցնեք, արդեն կբավարարվեք ամեն ինչ։ Ոչ, ես հրաժարվել եմ գումարից, ասել եմ, եթե գումարը տան, ես ինձ գումարը պետք չի։ Այդ դեպի ուզեցել եմ իրանց որպես եւս մի դուժի ենթարկվի, այնտեղ ասել եմ, այդ գումարը ինձ պետք չէ, այդ գումարը ձեր ձեռքով։ Ես ես ասեմ, փորձի ինչա ցույց տվել, եթե մարդը, պարոն, եթե ուրեմն ընդհանուր դարերի վեր եկելա դա, եթե մարդիկ գումարային պահանջ հատուցումը կատարում են, իրանք կատարում են դա նրա համար, որպեսզի կամ պատիժը մեղմեն, կամ բողոքի բացակայություն լինի։ Այդ միջանկյալի ես ձեզ ասեցի, ամենայն դեպս դուք ունեք բողոքարկման հնարավորություն, կարող եք բողոքարկել, նաև սենց խնդիր կա, բավականին ծավալուն գործ է ինքը, ասենք հատ օր 1 կամ 2 հատ օրանոց գործ է, որ մանրամասն մենք տեղյակ չենք, դատավճռում զուտ իրավական վերլուծություն է գնացել հոդվացի հետ կապված, միգուցե որ ամբողջ գործը նայենք, նոր գործընթաց սկսվելու խնդիր լինի, նոր Երևան եկած հանգամանքներով նոր գործողություններ անեք, պահանջեք միջնորդեք կատարվի արտաշերի մում կրկնակի փորձակնություն կամ հենց գործի փաստերի հիման վրա, էլի եմ կրկնում, բավականին երկու նախադասություն դատաբժշկական եզրակացությունից ես ընթերցեցի, մի տեղ տալիս է, որ կապ չունի, մի տեղ տալիս է, որ հնարավոր է չի բացառվում արտաքին ներգործության արդյունքում։ Իսկ մեր հարգարժան հոգեբանը, որ նշեց բնածին արած այդ տվյալ պատրվածքը, որ տեղի է ունեցել այդ հիվանդությունը, ըստ բժշկական գրականության դա փորձագետն է տվել, ինքը համարում է բնածին արած, այդ ինքն է նշում, բայց դա երբեմն ծառայել է գրականությունն է նշում, բժիշկներն են նշել, ոչ թե մենք մեզնից։ Այդ բժիշկի փորձագետն է նշած, չի աշկի վերևի մեծ ուժի հարվածը, որ ուրեմն բոլորը նշված, պարզապես զուտ իրավական երկուսն էլ գործը կաշառված է
Եթե դու իրավական առումով իրական հարգելիներս, եթե դու պարոն Գալիկյան, Իվարյան, եթե դուք խոսում եք կաշառված լինելու չլինելու մասին, դա եւս ապացույցների կարիք է ունենում։ Եթե մենք խոսում ենք վեր սկսելու մասին, եթե փաստաբանները, մասնագետները ձեզ բացատրեցին, որ այն հոտվածը, որով ձեր գործը որդու, մտել է դատարան, մաքսիմում պատիժը սահմանվել է։ Դուք քիչ առաջ խոսքի մեջ ասացիք, որ դուք ունեիք փաստաբան։ Ձեր փաստաբանը բացատրել է, թե դուք ինչ գործով եք մտնում դատարան։ Այո, ուղղակի ինքը մեզ բացատրեց, որ ասեց, բոլորը ասեց, այս կեղծիքի մեջ է։ Ախր հարգելիս, երբ որ նախաքննության ավարտ էր հայտարարվում, չասեք չէ, ձեզ ծանոթացրել են գործնյութերին, ձեզ քննիչը հայտնելա նախաքննության ավարտի մասին։ Եվ ոչ, մենք դատարանում ենք իրավահաջող նախաքննության ավարտի մասին քննիչի։ Ես կարող եմ վստահաբար ասել, ես Գալիկյան, ես ես ասած հայտարարությունը չեմ ավարտում, որքան էլ մենք այսօր հակված ենք քնչականի։ Ես դատարանում եմ նոր ստացել իրավահաջորդը։ Ես կարող եմ վստահաբար ասել, ես անեմ գործը, ամբողջ քրեական գործը, նախաքննության ավարտ հայտարարելու մասին արձարագրության մեջ ես ձեր ստորագրությունը ձեզ ցույց կտա։ Չի եղել, չի եղել, դատարի իսկ ուզում եմ զարմացեք, չի եղել, ես ավելի շատ բաներ կասեմ, որ դուք ավելի շատ զարմացեք։ Ես խոսք եմ տալի, ես դա պարզ եմ։ Տիկին Սվետլանա եւ Հայկ, պարոն Հայկ, այս ամենը մի երևույթի պատճառ է, որ դուք դեռևս փնտրտուքների մեջ եք։ Այն է, որ ընտանիքը մեծ կորստից հետո, ես չեմ կարող ասել, սրանք երկրորդական հարցեր եք բարձրաձայնում, բայց դուք այստեղ ունեք դատարկ տեղ, դա ժորայի բացն է, որը ոչնչով չես լցնի, բայց կա մի երևույթ, որը կոչվում է վշտի թերապիա։ Հասկանում եք, դուք վիշտը չանցած մի երևույթի մեջ եք, որի համար կան փաստաբաններ, որը որ պետք է գործը տանեն։ Այդ եկին Սվետլանա, իրավահաջորդ կարծում եմ դուք դեռ չեք կարող լինել, այն նույն պարզ պատճառով, որ պարոն Գալիկյանի ասած ստորագրությունը հիմա չեք հիշում, կամ միգուցե ավելի սպոնտան եք ստորագրել, այստեղ պետք է գիտակցությունը լինի։ Բայց որ ավարտի մասին հայտնակ չլեն, դա չի կարա տենց, կարա դուք չեք իմացել, չեք իմացել։ Իրավահաջորդ չեք եղել, ես դիմել եմ նախագահին, հանրապետության նախագահին եմ դիմել, որ քնիչը իրավահաջորդ ինչ չի ճանաչում, դիմել եմ դատախազության իրավահաջորդ չի ճանաչում։ Իրավահաջորդության մեջ նորամուծություններ եք մտցրում, կներեք ինձ, որ ասում եմ, ոչ կարա գործում իրավահաջորդ չլինի։ Մի զարմացեք, էսի մեր հանրապետությունը ամեն ինչ հնարավոր է։ Փաստաբան ինչով էր զբաղված, որ դուք նախագահին էիք դիմում, կներեք։ Փաստաբան չէ, ես իրավահաջորդ չեք ունեցել, ոնց եք փաստաբան ունեցել։ Եթե իրավահաջորդ չեք եղել, ոնց եք փաստաբան ունեցել։ Չէ, ես փաստիկին իրավահաջորդն է ճանաչել իրավահաջորդն էլ։ Ու դուք խառնում եք, դու Բետլանայք։ Ման մեջ չկա գրած, ասենք թե վճռի մեջ կա գրած։ Այստեղ ես համաձայն եմ վշտի թերապիայի հետ, որը նշվեց Տիկին Մերաբյանի կողմից, սկսենք աշխատել այդտեղից։ Կարգավորենք առաջինը այստեղ, լրացնենք մեր բաց։ Տիկին Սվետլանա, աշխատանք, փորձեք ամփոփել ձեր հուշերը, օրագրի տեսքով, տետրի տեսքով, համակարգեք, որպեսզի լրացնեք ձեր այս բացը, որպեսզի կարողանաք կատարել հաջորդիվ աշխատանքները։ Բացը ինքը կլինի, բացը այն կլինի, որ ասենք պատժվեն սպանողները, ասենք, ով որ իմ երեխին այդ ծեցի ենթարկելով, իմ երեխին այդ դրա, այդ վաղ նոր ես իմ բացի մյուս կողմը։ Երեխություն, եթե բայց դա հարցի գլխավոր կողմն է, ըստ մեր այսօրվա հյուրերի պահանջի, մասնագետների համար էլ կարևոր է այն, ինչ որ ձեր ներսում է, որպեսզի դուք կարողանաք պայքարել նաև այն ամենի համար, ինչի ձգտում եք եւ այսօր ինչից բողոքում ու բարձրաձայնում եք։ Ես ձեզ մի բան խնդրեմ, կարող ա պատահի, շատ հնարավոր է, եւ լինում են այդպիսի դեպքեր, երբ որ մարդիկ սխալ են մտածում, վստահությամբ գնում են մի համոզմունքի մեջ են իրենց գցում, որ ստեղ տեղի ա ունեցել սպանություն։ Ինձ թվում է, եթե կարող է եւ սպանություն չի, սա պետք է նախաքննությունը, դատաքննությունը տա այս հարցերի պատասխանը եւ տար։ Եթե ձեզ հետ աշխատեին, եթե ձեզ հետ ճիշտ աշխատեին, ճիշտ նկատի ունեմ իրավական հարթության մեջ,
բացատրելու առումով։ Կարողանային բացատրեին, որ չէ, այստեղ սպանություն չի եղել, սա իրականում էս մահը կապված չի դիտավորյալ գործողությունների հետ։ Գուցե ձեր վերաբերմունքը լիներ այսօր ուրիշ և պահանջները ուրիշ լիներ։ Հիմա դուք ներքին համոզմունք ունեք, որը որ զգացմունքային է, որը որ ասում եմ, միայն զգացմունքների, միայն մեծ կորուստի հիմքով, դե եթե մահացել է, ուրեմն սպանել են, ձեր տրամաբանությունը հասկանալի է, դա է, բայց հավատացնում եմ ձեզ, կարող է և ուրիշ լինի, նրա համար, որ ձեր կասկածները կամ փարատվեն, կամ հաստատվեն, ստեղ անհրաժեշտը մասնագիտական փաստաբանի, իրավաբանի աշխատանք և ներգործություն։ Այս պարագայում, դուք եկել եք ստեղ խորհրդի հետևից, նրա համար, որ ստանաք արդյունք, խնդրում եմ ձեզ, հետևեք այդ խորհրդին։ Մենք եկել ենք փաստաբանի համար։ Այսինքն, անկախ նրանից դուք կիսաբաց լուսամուտներում եք, թե դատարանում եք, թե մի այլ պետական, մի ուրիշ կազմակերպությունում եք, հաստատությունում եք, եթե գնում եք, հայցում եք խորհուրդ, հետո չեք հետևում այդ խորհրդին, մի զարմացեք, որ չեք ունենա ձեր ակնկալվող արդյունքը։ Ուրեմն, միանշանակ խնդիր համար մեկ, եկաք, լսեցիք, վերաքննիչ բողոք, փաստաբան և գործի շրջանակներում, դրանից հետո, թող այդ մասնագետը, ներգրաված մասնագետը, չգիտեմ դա կլինի նախորդը, թե նորի հետ պայմանագիր կնքեք, դա ձեր իրավունքն է, կորոշի թե, կգա արդեն պարոն Գալիկյանի ասաց, նոր Երևան եկած հանգամանքների խնդիր կա, նոր վարույթներ հարուցելու խնդիր կա, նոր հայտարարություններ տալու խնդիր կա, դա արդեն թող ինքը որոշի, բայց եթե դուք հիմա այստեղից դուրս եկաք ու չհետևեցիք այդ խորհրդին, բաղը կապ չունի, դուք կարող եք ցանկացած հաղորդման մասնակցել եւ նորից չստանաք ձեր արդյունքը։ Ես ձեզ նորից ու նորից հորդորում եմ, ժամկետը քիչ է մնացել, արդեն ժամկետ անցել է, ժամկետի մեջ խնդրում եմ, դիմեք փաստաբան։ Ես կարծում եմ մեր համագործակցության արդյունքում առնվազն դուք կստանաք խորհրդատվությունը, թե ինչպես դա անել պարոն Գալիկյանի կողմից, և այն, ինչը դուք կարծում եք, որ պիտի որպես ճշմարտություն առաջ գա, հուսով եմ այդպես էլ կլինի, համենայն դեպս հարգենք օրենքը, հետևենք օրենքին, որպեսզի հետո թե մենք և թե դիմացինս պահանջելու բան ունենք։ Եվս մեկ անգամ ընդունեք մեր խորին ցավակցական խոսքերը։ Սա կիսաբաց լուսամուտներն էր, այսօր այսքանը, եթե դուք էլ ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք փնտրում, եկեք դա անենք միասին, 060 50 33 17, կհանդիպենք ցտեսություն։